Այսօրվանից մայրաթոր Սուրբ Էջմիածնում քրիստոնեություն, ազգ, քաղաքակրթություն թեմայով միջազգային գիտաժողով է ընթանում։ Նախաձեռնությունը մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարաններին է, աջակցում է եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղան հիմնադրամը։ Գիտաժողովի մասնակիցները Հայաստանից, Գերմանիայից, Ավստրալիայից, Իսլանդիայից, Բելարուսից հրավիրված հոգևորականներ ու աշխարհականներ են։ Ինչպիսի ավանդ են ունեցել տարբեր ազգեր ու եկեղեցիներ քրիստոնեական քաղաքակրթության զարգացման գործում անցյալում և ինչպես են քրիստոնեական մշակույթի պահպանողն ու զարգացնողը նրանք դառնում այսօր։ Ինչ տեղ և նշանակություն ունեն քրիստոնեության մեջ հայրենիք ազգ լեզու գաղափարները։ Մեր օրյա կյանքում ինչու է անհրաժեշտ հավատարիմ մնալ քրիստոնեական արժեքներին։ Եկեղեցին և մշակույթը որքանով են նպաստում անհատի աշխարհընկալման ձևավորմանը։ Այս թեմաների շուրջ յուրաքանչյուր երկիր իր փորձը ներկայացրեց։ Քրիստոնեության հանդեպ ծառացած մարտահրավերները, դրանք միայն հայ ժողովրդի խնդիրը չէ, դրանք բոլոր քրիստոնյաների խնդիրներն են, որոնք համընդհանուր ջանքերով պիտի լուծվեն և պետք է տրվի պատասխան։ Մենք հավատարիմ ենք մնում մեր հավատքին և մեր հավատքի քաղաքակրթությանը, որը մեր ինքնությանը, թե ոչ։ Եվ եթե ոչ, ինչ պատասխանատվությամբ ենք կրում դրա շարունակությունը, և եթե այո, ինչ պատասխանատվությամբ ենք շարունակելու այդ ամենի ստեղծագործ և շինարար ընթացքը։ Մաշտոցյան Մատենադարանի գիտաշխատող Դավիթ Ղազարյանը խոսեց հայկական մանրանկարչության պատմության ու քրիստոնեության դերի մասին։ Աննա Արևշատյանը հայ հոգևոր երկարվեստին անդրադարձավ։ Տիկին Արևշատյանն իր անձնական փորձից նշեց, որ արտասահմանում մեծ հետաքրքրություն կա հայ հոգևոր մշակույթի նկատմամբ։ Նման գիտաժողովները ունեն շատ մեծ նշանակություն, որովհետև մենք խնդիր ունենք տարածելու, աշխարհին հասցնելու հայ մշակույթի գանձերը։ Դա և երաժշտությունն է հոգևոր, և մանրանկարչությունն է, և ճարտարապետությունն է, որը պետք է իր արժանի տեղը զբաղեցնի համաշխարհային մշակույթի պատմության մեջ։ Գիտաժողովի արտասահմանցի մասնակիցներից շատերն առաջին անգամ էին Հայաստանում։ Հայր Յոախիմը խոսեց Բոնի եկեղեցական կյանքի մասին, նշեց, որ շատ երիտասարդներ ցավոք հեռացել են եկեղեցուց, կորցնում են ավանդույթներն ու կապը հավատի հետ։ Այն հասարակություններում, որտեղ ամեն ինչ հնարավոր է գնել, որտեղ ամեն ինչ հասանելի է, մնալ քրիստոնյա շատ դժվար է։ Գերմանացի ներկայացուցիչները նշեցին մեկ այլ խնդիր ևս. 4 միլիոնից ավելի մուսուլմաններ են ներգաղթել Գերմանիա, ոչ թե պետք է պայքարել նրանց դեմ, այլ աշխատել խաղաղ համակեցության կանոններ մշակել։ Մնալ քրիստոնյա այսօր հեշտ չէ, շատ մարտահրավերներ կան, սակայն կոչ են կանում խաղաղությամբ ապրել այլ կրոնների հետ։ Եվրոպայում գործող քրիստոնյաները ճանում ենք մեր ավանդույթներով, քրիստոնեական արժեքներով ու սովորույթներով ձևավորել մեր հետևորդների աշխարհընկալումը։ Զեկույցները կշարունակվեն վաղը, սեպտեմբերի 27-ին մասնակիցները ներկա կգտնվեն նաև Թերլեմեզյանի անվան գեղարվեստի պետական քոլեջում քրիստոնեություն, ազգ, քաղաքակրթություն թեմայով ցուցահանդեսին, կայցելեն հաղարծին ու մակարավանք։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, եկեղեցական կյանք։